Ամեն ինչ արվում է հայերի կյանքը անտանելի դարձնելու համար, հենց սա է էթնիկ զտման քաղաքականությունը, կառավարության այսօրվա նիստում հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը խոսելով Արցախի շրջափակման մասին, մասնավորապես վերջին շաբաթվա, երբ Ադրբեջանը արգելափակել է անգամ Կարմիր խաչի ներկայացուցիչների մուտքը և բեռների փոխադրումը։ Թեմայի շուրջ կապ կհաստատեմ այսպային Չեխիա, զրուցակիցս օրեր եվրոպական ամսագրի գլխավոր խմբագիր Հակոբ Ասատրյանն է։ Պարոն Ասատրյան, բարև ձեզ, շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Բաքվի էթնիկ զտման քաղաքականությունը ինչու, պարոն Ասատրյան, բավարար արձագանք չի գտնում միջազգային հանրության կողմից, երբ փաստը ինքնին այն է, որ Արցախը այսօր տոտալ շրջափակման մեջ է։ Գիտեք, դա նորություն չէ մեզ համար, որ ամիսներ շարունակ, կարծեմ արդեն 6 ամիս, Արցախը գտնվում է նման շրջափակման մեջ և միջազգային հանրությունը արժանի արձագանք չի տալիս կատարվածին։ Հիմնական խնդիրը նա է, որ միջազգային մեր գործընկերների մոտ, երբ Հայաստանը ներկայացնում է բարձր մակարդակով, որ ինքը պատրաստ է խաղաղության և Ադրբեջանի հետ խաղաղության շուրջ բանակցություններ են վարում, միջազգային հանրության ներկայացուցիչները, ամեն դեպքում ես կարող եմ խոսել եվրոպական մասին, չեն ուզում այսպես ասած խանգարել այդ բանակցությունների ընթացքին և նույնիսկ մտավախություն ունեն, որ եթե Ադրբեջանի նկատմամբ ինչ-որ ավելի սուր կամ ճնշում գործադրող քայլեր ձեռնարկեն, ապա կխանգարեն այդ խաղաղության պայմանագրի գործընթացին։ Սա մեկ, և դրա վկայություններից մեկն էլ այն է, որ ես ինքս ամիսներ առաջ, երբ որ Հայաստանի վարչապետը Պրահայում էր և Չեխիայի վարչապետի հետ համատեղ մամուլի ասուլիս տվեցին, Չեխիայի վարչապետին հենց այդ հարցը ուղեցի, որ անցնող ժամանակաշրջանը ցույց է տալիս, որ ոչ բանակցային ընթացքը, ոչ էլ խաղաղության կոչերը, ոչ էլ նույնիսկ արդարադատության դատարանի, միջազգային դատարանի որոշումները չեն ազդում Ադրբեջանի վրա։ Չեք կարծում, որ Եվրոպան, այդ թվում Չեխիայի կառավարությունը և Եվրոպական միությունը պետք է խիստ պատժամիջոցներ ձեռնարկեն Ադրբեջանի նկատմամբ։ Նա նույն պատճառաբանությունը բերեց, ինչ որ վերը ես արդեն նշեցի, որ դե գիտեք ինչ Հայաստանի վարչապետից մենք լսեցինք, որ գնում է խաղաղության պայմանագիր ստորագրելու գործընթացը, մենք չենք ուզում որևէ ձևով ճնշում գործադրենք և այլն և այլն, բայց երբ ժամանակը գա, մենք չենք լռի, մենք մեր խոսքը կասենք։ Ես չգիտեմ, երբ կգա այդ ժամանակը, բայց ինձ թվում է Հայաստանը ամենաբարձր մակարդակով, օգտագործելով իր բոլոր դիվանագիտական ներկայացությունները, պետք է աշխատանք տանի, չշեղի որևէ այլ հարցից, և Լաչինի միջանցքի և Արցախի ապաշրջափակման հարցը դարձնի օրակարգի թիվ մեկ հարց։ Միայն այդ դեպքում մենք կարողանանք կոտրել այս լռության պատը։ Հիմա տեսեք, երբ ասում եք, որ միջազգային հանրությունը ըստեղության հայտարարում է, թե խաղաղության գործընթացը, այսպես ասած, տեղի ունենում և իրենք չեն ցանկանում խոչընդոտել այդ գործընթացին, բայց միջազգային հանրությունը այս կամ այն մարմինների մակարդակով կամ երկրների ներկայացուցիչների միջոցով մասնակցում են այդ գործընթացին, զորօրինակ արևմտյան այն ֆորմատները, որտեղ հանդիպումներ են պարբերաբար տեղի ունենում և պայմանավորվածություններ են ձեռք բերվում։ Այստեղ շատ կարևոր է հասկանալ, որ այդ խաղաղության, այսպես ասած, գործընթացում նույն միջազգային այդ դերակատարները խնդրի լուծումը համենայն դեպս Արցախի մասով տեսնում են Ստեփանակերտ Բաքու ուղիղ երկխոսության միջոցով։ Հիմա հարցն այն է, թե նման էթնիկ զտման քաղաքականության պայմաններում, նման հումանիտար ճգնաժամի բլոկադայի պայմաններում միջազգային այդ կառույցները ինչպես են, ինչ մեխանիզմով են պատկերացնում այդ երկխոսությունը, դա հնարավոր է կյանքի կոչել, թե ոչ։ Դա հնարավոր է միայն այն դեպքում, երբ միջազգային հանրությունը ինքը ճնշում գործադրի Ադրբեջանի վրա և ստիպողաբար նստեցնի մի սեղանի շուրջ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ներկայացուցիչների հետ։ Բայց մյուս կողմից, քանի որ միջազգությունը և նույնիսկ բանակցային գործընթացում ներգրավված եվրոպական ներկայացուցիչները այդ ամենը կապում են նաև Ադրբեջանի տեսակետի և ցանկության հետ, ինձ մի քիչ առասպելական է թվում առաջիկա ամիսներին նման
հանդիպում կազմակերպելու հնարավորությունը, մանավանդ որ Ադրբեջանը շարունակում է եւ սահմանային խախտումները թե Հայաստանի սահմանամերջ շրջաններում, թե Լեռնային Ղարաբաղի, եւ այդ ամենը ավելի է սրում եւ իրավիճակը եւ տեղ չի թողնում բանակցային գործընթաց սկսելու համար պաշտոնական Ստեփանակերտի հետ։ Բացի այդ, չմոռանանք, որ Ստեփանակերտից էլ պարոն Ասատրյան արձագանքներ, հազդակներ կան, որ իրենք չեն պատրաստվում այսպես Բաքվի հետ երկխոսել, քանի որ գտնում են այն օրակարգը, որ առաջարկվում է իրենց, դա ինտեգրման օրակարգն է եւ իրենք չեն պատրաստվում, այսինքն ըստեղության այստեղ եւս խնդիր ունենք։ Դե քանի որ Ադրբեջանը նախքան բանակցությունները պաշտոնական Ստեփանակերտի հետ արդեն իսկ առաջադրել է իր պահանջները, դա այլևս տեղ չի թողնում բանակցությունների համար, այնինչ բանակցությունների ընթացքում պետք է որոշվեր Լեռնային Ղարաբաղի ապակա ճակատագիրը, իսկ հիմա այնպես է ստացվում, որ ամեն ինչ արդեն վճռված է եւ ուղղակի իրենք ուզում են բանակցեն Ստեփանակերտի հետ, թե ինչպես են պատկերացնում իրենց ապագան Ադրբեջանի կազմում։ Դրա համար էլ ինչ որտեղ հասկանալի է պաշտոնական Ստեփանակերտի նման դիրքորոշումը։ Այլ խնդիր է, երբ որ ժամանակին դեռևս նույնիսկ նախկին իշխանությունների օրոք երբեմն նման հարց էր բարձրացվում, որ միգուցե պետ անկախության բանաձևից եւ մի անգամից 30 տարի առաջվա ընդունված որոշմանը վերադառնալ Հայաստանի հետ վերամիավորման, այն ժամանակ պաշտոնական ներկայացուցիչները դեմ էին արտահայտվում եւ Արցախի հարցի լուծման միակ ճանապարհը տեսնում էին անկախությունը։ Հիմա լրիվ թե քաղաքական թե իրավական իրավիճակը ինչ որ չափով ավելի ճիշտ արմատապես փոխվել է, բայց անհուսալի վիճակ չէ։ Եվ ինձ թվում է, եթե միջազգային գործընկերները, միջազգային ներկայացուցիչները այս հարցի խնդրի լուծումը չթողնեն միայն Ռուսաստանին, այլ իրենք իրոք ակտիվորեն ներգրավեն այս գործընթացում, հնարավոր կլինի ճեղքել այդ պատը եւ ինչ որ ձեւով Ադրբեջանի վրա ազդեցություն ունենալ։ Այդ առումով, պարոն Ասատրյան, կարծես թե ակտիվություն որոշակի նկատվում է վերջին շրջանում, մասնավորապես Եվրոպական խորհրդանի պատվիրակությունը Նատալի Լուազոյի գլխավորությամբ, ԵՄ դիտորդական առաքելության հետ նաև Հակարի կամրջի հայկական կողմի հատվածում փորձել են ծանոթանալ իրավիճակին եւ մի շարք հայտարարություններ արել Լուազոն, որոնցից մեկին անդրադառնանք։ Մենք միանգամայն կողմ ենք Միացյալ ազգերի կազմակերպության անվտանգության խորհրդի բանաձև ընդունելուն։ Ինչքան շուտ այնքան լավ կլինի, եթե ՄԱԿ-ի եվրոպական անդամները նախապատրաստեն այդ օրինակ բանաձևի նախագիծ։ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը գաղտնիք չէ, որ չի էլ փորձում քննարկել այդ իրավիճակը եւ ընդհուպ մինչեւ արդարադատության միջազգային դատանի որոշման մասով ստանձնել որոշակի պարտավորություն։ Սա ըստեղության խոսում է պարոն Ասատրյան այն մասին, որ կամ Հայաստանի դիվանագիտական ջանքերը, որոնք այս օրերին կամ այս ամիսներին Հայաստանը փորձում է բանաստել, բավարար չեն, կամ ընդհանրապես միջազգային այդ կառույցի ներկայացուցիչների շահերը պարզապես անտեսում են Արցախի ժողովրդի այսպես ապագայի վերաբերյալ նրանց ապրելու իրավունքը ինչու չէ։ Գիտեք ինչ, իհարկե լավ կլինի, որպեսզի ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը քննարկեր եւ հերթական որոշումը կայացներ, բայց նաեւ անցյալի փորձից ելնելով գիտենք, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի որոշումները, եթե տեղի չեն ունենում կոնկրետ քայլերի սամ, դրանք մնում են զուտ թղթի վրա, նախկինում են Լեռնային Ղարաբաղի հարցով մի քանի որոշումներ էին ընդունվել, բոլորը մնացել են թղթի վրա, միջև որ պատերազմը եղավ եւ ինչ որ չափով այդ ամենը փոխվեց։ Ինչ վերաբերում է Եվրոպական խորհրդանի պատվիրակության այդ հայտարարություններին վերջին, ապա այնտեղ եւս մի հետաքրքիր ձևակերպում կար, որ նման դիտորդներ իրենք ուզում են տեղակայել նաեւ Ադրբեջանի կողմից, եթե Ադրբեջանը համաձայնվի։ Սա եւս թույլ կտա իհարկե ինչ որ չափով
մեղմացնել այդ սահմանամերջ շրջանների լարվածությունը, բայց եթե այդ դիտորդները, որոնք այսօր արդեն Հայաստանում են եւ իրենց բոլոր տեղաշարժերի մասին նախապես տեղեկացնում են ադրբեջանական իշխանություններին, ապա նման գործելավոճը եւ նման աշխատելավոճը որևէ ձևով չի կարող նպաստել, որպեսզի Ադրբեջանը չխախտի սահմանային անդորը եւ նորից հրաձգություն չկատարեն Հայաստանի գյուղերի եւ ասենք սահմանապահ զորքերի վրա։ Հետեւաբար այստեղ ես նաեւ եվրոպական կառույցների որոշակի զգուշավորություն, որը որևէ ձևով չի նպաստում խնդրի հանգուցալուծմանը, այլ ընդհակառակը իրավունք է տալիս Ադրբեջանին շարունակելու իր լկտի, կարելի ասել, գործելավոճը եւ սահմանային խախտումներով, կրակոցներով, քաղաք բնակիչների վրա հարձակումներով պարտադրել իր ուզածը, իր ցանկությունը։ Հետևաբար հույսը դնել միայն Մակեդոնիայի ընտանգության խորհրդի որոշումների կամ Եվրոպական միության ինչ-որ բանաձևերի որոշումների վրա ամենևին ճիշտ չի լինի, պետք է, ինչպես դուք ձեր խոսքում նշեցիք, Հայաստանի դիվանագիտությունը ավելի ակտիվ աշխատանք տանի, եւ եթե պետք է մեր դեսպանները Եվրոպայում ամեն մեկը իր երկրի անախայության առաջ նստացույց անի, ինչ որ ակցիաներ անեն, որպեսզի միջազգային լրատվամիջոցների ուշադրությունը գրավեն, դարձնեն կարևոր նյութ լրահոսքի համար, այլապես այս հանդիպումները խաղաղ ձևով դիվանագիտական տեղեկություններ հաղորդելը, որ գիտեք ինչ Ստերլաչինի սահմանափակումները կամ պետք է ապաշխարել, խնդրում եք ձեր աջակցությունը, ցույց է տալիս ցանցամսնե, որ ոչ մի ազդեցություն դրանք չեն ունենում, այսինքն դիվանագիտական աշխատանքը որևէ ազդեցություն չի ունեցել։ Եկանք մեր իմ հաջորդ հարցին, պարոն Ասատրյան, Արցախի շրջափակման բլոկադայի հարցը միջազգային մամուլում այնպես չի դրսևորվում մեղմ ասած, ինչպես մենք ակնկալեինք կամ կցանկանայինք, ինչպես օրինակ 44-րդ պատերազմի ժամանակ մենք մեր այդտեղ դրսում ապրող հայությունը, այսպես ասած, ստիպեց միջազգային հեղինակավոր մամուլին անդրադառնալ այդ խնդիրներին, պատերազմին եւ այլն, այսօր այդ անդրադարձը շատ պասիվ է կամ գուցե նաեւ չկա, բացի այդ, ամիսներ, գուցե նաեւ շաբաթներ առաջ Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարը հայտարարեց, թե շուտով կտեսնենք Արցախի բլոկադայի դեմ պայքարում արտերկրում ապրող հայերի գործողությունները։ Այդ գործողությունները դրսևորվում են թե ոչ կան, չկան, ի՞նչ ձևաչափով եւ ի՞նչ հարթակներում։ Գիտեք ինչ, ես քանիցս նշել եմ, որ այդ գործողությունները պետք է դրսևորվեն հիմնականում այն երկրներում, որոնք որոնցում գործում են կամ կենտրոնացած են համաշխարհային լրատվական գործակալությունները։ Դրանք են Միացյալ Նահանգները, Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան եւ ինչ որ չափով Գերմանիան։ Հետևաբար պետք է ողջ աշխատանքը տարվի այս երկրներում գործող, դե իհարկե որոշ չափով նաեւ արաբական երկրներում, հիմնականում աշխատանքը պետք է տարվի այս ուղղությամբ։ Բայց այդ ընդհանուր լրությունը գալիս է, պայմանավորված է նաև այն հանգամանքով, որ Հայաստանի իշխանությունները հայտարարում են, որ իրենք ճանաչում են Արցախը Ադրբեջանի կազմում։ Այդ դեպքում չեխ լրագրողը, ազդեցի կորաթերթի խմբագիրը ինձ զանգարում է եւ հարցնում է. Այդքանից հետո մենք ինչպես կարող ենք պաշտպանել Արցախի իրավունքները, եթե Հայաստանի ղեկավարն է նման բան հայտարարում։ Բայց խոսքը հումանիտար ճգնաժամի այս պարագայում բլոկադայի եւ նաեւ ինչ որ առումով էթնիկ զտման վտանգի մասին է։ Ինչ կապ ունի Հայաստանի քաղաքական ինչ հայտարարություն է անում։ Դե շատ մեծ կապ ունի, որ Հայաստանը դա թողնում է Ադրբեջանի հայեցողության տակ, եւ եթե Ադրբեջանը համարում է, որ դա իր տարածքն է եւ ինքը իր քաղաքացիներին էթնիկ զտման է ենթարկում, այդ դեպքում եվրոպացիները աշխարհը պետք է ձայն չհանեն, ուր մնաց իրավունքը մարդու։ Օրենքով պետք է ձայն հանեն, բայց գիտեք, որ Ադրբեջանը բոլոր երկրներում նաև ունի
իր ակտիվ լոբինգի քաղաքականությունը, հետևաբար նա հավասարակշռում է Հայաստանի դիվանագիտական աշխատանքը եւ այդ իմաստով կարողանում է առաջ անցնել եւ այնպես անել, որպեսզի հումանիտար ճգնաժամի եւ էթնիկ զտման մասին որևէ տող չերևա լրատվամիջնում։ Իհարկե վերջին մի քանի օրերին որոշ հրապարակումներ եղան, բայց դա ամենևին բավարար չէ, որպեսզի դառնա միջազգային լայն քննարկման նյութ, ինչը կարող է ազդել նաև քաղաքական որոշումների վրա։ Դե ոչ միայն Եվրոպայում, Միացյալ Նահանգներում, հիմա օրինակ Միացյալ Նահանգների կոնգրեսում լսումներ են գնում եւ ինձ թվում է այդ լսումները նույնպես եւ դրանց լուսաբանումը նույնպես իրենց ազդեցությունը պետք է ունենան համաշխարհային քաղաքական տեսակետների եւ ազդեցությունների վրա, որովհետեւ նույն օրինակը կարող են բերել չեխ լրագրողները, նայում են թե այդ օրը CNN-ը, BBC-ն կամ France Press-ը, ինչ են Reuters-ը, ինչ են հաղորդել կոնկրետ Լաչինի միջանցքի մասին։ Եթե որևէ տեղեկություն չեն հաղորդել, իրենք էլ չեն հաղորդում։ Ծայրահեղ դեպքում կարող է չեխական հեռուստատեսությունը օգտագործել իտար 10-ի կամ հիմա արդեն 10-ի հաղորդակցությունները, որոնք ինչպես գիտեք ադրբեջանամետ են հիմնականում, քանի որ 10-ի արտասահմանյան լուրերի թողարկման գլխավոր խմբագիրը ադրբեջանուհի է։ Եվ հետևաբար նույնիսկ ռուսական կողմից եկող տեղեկատվությունը մենք չենք կարող վստահել։ Դրա համար եմ ասում, որ Հայաստանը իր բոլոր միջոցներով, թե դիվանագիտական, թե սփյուռքի, թե անձնական կապերի միջոցով պետք է այս խնդիրը դարձնի լրատվական միջազգային գործակալությունների գլխավոր թեմա։ Իսկ դա կարող են անել նանագետները իրենց կոնկրետ քայլերով, ասում եմ, կարող են մի երկրում նստացություն անել, մյուս երկրում ինչ-որ մի ավելի ակտիվ, որպեսզի տեսնեն, որ դիվանագետներն էլ են արդեն անելանելի վիճակում հայտնվել։ Շնորհակալ եմ, պարոն Ասատրյան, հարցազրույցի եւ այս հնարավորության համար։ Մեր հեռուստադիտողներին ես հիշեցնեմ, Չեխիայից մեզ էր միացել օրեր Եվրոպական ամսագրի գլխավոր խմբագիր Հակոբ Ասատրյանը։ Իսկ մենք շարունակում ենք հետևել գլխավոր զարգացումներին առաջին լրատվականի եթերում։